Շատ լավ, համեցեք։ Պարոն Նահապետյան, ես կրկին խոսեմ Չերեմուխա։ Ես կրկին խոսեմ Չերեմուխա 7 տեսակի զենքի մասին, որը կիրառվել է 2008 թվականի մարտի 1-ին։ Չերեմուխա 7 տեսակի զենքը բազմից ասել են, որ դա խստի վարքելված զենք է եղել։ Իրավունք դա նախատեսված էր միայն փակ տարածքների համար, ով հրաման տվեց այդ զենքը զորամասից դուրս անելու համար։ Եվ երկրորդը 4 ոստիկան 3 զո, 4-ին էլ տանեիք դատարան, թող դատարանում պարզվեր։ 3-ը, 1-ը, 2 ովքեր են սպանել մեր քաղաքացիներից, որից մեկին որդին է եղել, Չերեմուխա 7 տեսակից։ Իսկանը։ Շնորհակալ եմ։ Ես իմ խոսքում նշեցի, որպեսզի մենք անձին կարողանանք մեղադրանք ներկայացնենք, պետք է հստակ նույնականացում ունենանք, այսինքն պետք է նույնականացնենք փամփուշտը այն զենքի հետ, որից կրակոց է արձակվել։ Եթե չունենանք մենք նույնականացում, անորոշ շրջանակին մեղադրանք չենք կարող ներկայացնել։ Հիմա այս բային նախաքննությունը շարունակվում է եւ մենք միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի վերջնարդյունքում ունենանք այդ նույնականացումը, որպեսզի անհատականացնենք նաեւ անձի կատարած արարքը։ Շնորհակալություն։ Համեցեք։ Պարոն Նահապետյան, ուրեմն Ավետիք Աթարյանը դա արդեն համոզված են, որ սպանել է Տիգրան Խաչատրյանին։ Ոնց։ Ավետիք Աթարբեկյանի հրամանատարը ասում է, որ ես անմիջապես ես եմ հրաման տվել, որ Ավետիք Աթարբեկյանը կրակի գրուզավոյ մեքենայի կաբինգին։ Այդ ժամանակ Տիգրան Խաչատրյանը երեսը ասֆալտին ընկած է գրուզավոյ մեքենայի կաբինգի մոտ։ Եվ ինչ են ասում իրենք, ասում են, որ մենք կրակողը, ինչ ասում, ես տեսա, որ ղեկին նստած էր մի վարորդ, ես մի քիչ թեքեցի ձկանը ցախ, այդ ժամանակ կրակեցի, բա դու չտեսար, ղեկի հայլուց բռնած Տիգրան Խաչատրյանին, չտեսար, ավտոյի կաբինգի միջին նստածին տեսար, անձամբ Ավետիք Աթարբեկյանը խփել է Տիգրան Խաչատրյանին, դա փաստան նկարը կա, ոնց հանգե կաբինգի դեմը, այդքան ման։ Շնորհակալ եմ։ Ես նորից եմ նշում, երբ որ մենք ունենանք քրեական վարույթով ապացույցների բավարար համակցություն անձին մեղադրյալ ներգրավելու վերաբերյալ, ապա միանշանակ անմիջապես կհաջորդի այդ գործողությունը։ Այս բային մենք կոնկրետ անձանց մահվան, պատճառահետևանքային կապի եւ այն վնասվածքները հասցրած անձի մասով մեղադրանքի գնալու համար ապացույցների բավարար համակցություն չունենք։ Բայց նորից եմ նշում, այս մասով եւս ակտիվ քննչական եւ վարույթային գործողություններ են կատարում, հաշվի առնելով նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից արձանագրված խախտումները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, համեցեք։ Ես այդ ժամանակ բնակվել եմ Գրիգոր Լուսավորչի 12 շենքում, այդ ուգլավոյ, որը տեղի էր։ Նույն ժամանակ ես իմ հարևանների հետ այդտեղ էի, եւ ինչ կատարվեց, մի սարսը ես չեմ կարողանում հիմա հիշել, ուղղակի ազդված, որ աչքիս առաջ է գալիս այդ դեպքը։ Ստիպ աշխատում էի, ես իջա այդպես դեպի Կրկեսի կողմը, Ազբեկը Վրասովեչյան անուն տվի, վարձացա դեպի աշխատավայր, մյուս օրը գնացի բակ, եւ գիտեք ինչ, ինձ հարևանս պատմեց, որ այդ ժամանակ իրենց ես 6-րդ մուտքում էի, 7-րդ մուտքի ապրող Սեդա անունով կինը ասել էր կանգնե, որ ոնց է կոչում նետածի դիպուկահարը իրենց մուտքով ելել է եւ մյուս օրը սրան ձերբակալել են, տարել են թե ինչ ձևով ինչ վախեցրել են, այդպես անցավ։ Ես ցանկացա այդ հարցը ներկայացնել։ Գիտեք, երբ գնացի դատախազություն բանի նոր նորքի,
կարելի ասել վրաս ծիծաղացին ու մի բան էլ ուզում էին ասել, երբ բարկացա մի քանի խոսք ասեցի, ասում եմ դուք գիտեք ինչ մեր վրա շառ եք անում եւ մնաց։ Այս դեպքը կատարվել է իմенно այդ կառավարության ղեկավարների մասնակցությամբ։ Խնդրում եմ, ես որպես քաղաքացի 86 տարիս լրանում է։ Ես ունեմ 8 թոռ, 4 ծոր, ոչինչ չեմ իմ երեխաների ապագայի համար, դրանք վերջապես պիտի պատժվեն, պատժվեն պիտի, մի թողեք, որ մենք մեր ձեռքով դա անենք, շնորհակալություն։ Համեցեք։ Նապետյան երկու հարցերին էլ կարող եք հարցը տա։ Ուրեմն ես Արմեն Ֆարմանյանի հայրն եմ։ Մնագում եմ Սեբաստիան Մալաչյա թաղամասում։ Մալաչյա հիվանդանոցի մոտ։ Դեպքը ես չեմ մատնացել, չեմ տեսել, ասենք որը ոնց արել է։ Փաստերը կան, որ այդ մեքենայի վրա դրած, որ տանում են, դա այն որդին է, Արմեն Ֆարմանյանը։ Դաժե կանգնացրել են, չեն թույլատրել, որ մեքենան բռնել նիչացնեն, որ չտանեն հիվանդանոց։ Միգուցե երեխան այդ տղան 33 տարեկան սաղ էր մնում։ Դա է այդ գաղտնիքը, գոնե մեկն ու մեկը 17 տարի անցել է։ Մենք էլ ներվեր ունենք, մենք էլ մարդից ենք ծնվել։ Վեցը որդի ունեմ թորներիս հետ սաղն էլ Հայաստանի Հանրապետության համար եմ։ Այո, պահել եմ Հայաստանի Հանրապետության համար։ Ես վերջում էլ Արմենս ծնվավ։ Թորնիկ ունե, ծոր, այսինքն, ծոր եմ ունեցել։ Ասված բոլոր երեխեքին նայեք։ Շնորհակալություն։ Հաղթելու ենք ու կհաղթենք։ Շնորհակալություն։ Համեցեք պարոն Նապետյան։ Ասելիք ունեք։ Հարցը դուք։ Այլ հարցեր կան։ Համեցեք։ Վերևը։ Շնորհակալություն նման նիստ կազմակերպելու համար, Արտեմ Վիրաբյան, հարցս վերաբերում է բանակի մասնակցության հետ կապված, խոսակցություններ կա, դե բոլորս է գիտենք, որ բանակը մասնակցել է, ինչ մասշտաբյան մասնակցություն եղել ու արդյոք հավաստի այն տվյալները, որ Արցախից զորքեր է մտվել Երևան, շնորհակալություն։ Համեցեք։ Քերական վարույթով հիմնավորվել է, վաճառաբացներ ձեռքբերվել են, որ բանակը մասնակցություն ունեցել է մարտի 1-յան իրադարձություններից, սակայն նախաքննության շահից ելնելով թույլ տվեք չկոնկրետացնեմ, թե որտեղից որ զորամասից, բայց ամեն դեպքում այդ մասնակցությունը հիմնավորվել է եւ այդ ուղղությամբ քննություն է կատարվում, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ վերջին հարցը Համեցեք։ Հարգելի զեկուցող, այս ամբիոնից բազմաթիվ անգամներ է հնչել, որ մարտի 1-ի գործը լիարժեք բացված է եւ լրատվամիջոցներով եւ շատ քաղաքական գործիչների շուրթերից ենք լսել, բայց ձեր զեկույցը լսելով եւ մեր քաղաքացիների հարցերի պատասխանը լսելով կարող եմ եզրակացության հանգել, որ մարտի 1-ի գործը մտել է փակուղի, որովհետեւ փաստերը համադրելով մենք առ այսօր չենք կարողանում, չունենք սարքավորումներ, որպեսզի համեմատենք զենքը եւ փամփուշտը կրակած։ Հետո ունենալու ենք սարքավորումները, չենք հայտնաբերելու կրակողին։ Մինչեւ հայտնաբերենք կրակողին չի լինելու վկա, մինչեւ հայտնաբերենք վկային մի հատ ուրիշ փաստայի հայտ գալու եւ նորից ձգձգվելու։ Այսի նման է պետական ապարատում շատ մարդկանց որ հարց են ուղարկում, երբ որ հարցի պատասխանը չգիտեն, ասում են ուսումնասիրենք կպատասխանենք։ Ու հետո գնում է ամիսներով այդ արդյոք ընդունենք որ ներկա պահին մարտի 1-ի գործը մտել է փակուղի։ Մարտի 1-ի գործը փակուղի չի մտել եւ ես այս ամբողջ խոստանում եմ որ
օրենքով սահմանված բոլոր միջոցներն ու հնարավորությունները կիրառվելու են, որպեսզի մենք ունենանք այս անջատված մասով նաև ամբողջական բացահայտում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Նահապետյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Քննչական կոմիտեի նախագահ Արթուր Պողոսյան, պարոն Պողոսյան, համեցեք ամբիոնի մոտ Ֆարմանյանը